Կրթությունը Հայաստանում այն ոլորտն է, որի մասին թե կառավարությունը, թե փորձագետներն ունեն նույն կարծիքը։ Բուհերում կան բազմաթիվ խնդիրներ։ Այդ խնդիրները կապված են եւ ֆիզիկական ենթակառուցվածքի հետ, եւ կապված են բովանդակության հետ։ Երբ որ դպրոցը չի կարողանում լուծել շատ խնդիրներ, այլևս համասարանը զրկվում է իր գործը կատարելու հնարավորությունից։ Բուհական համակարգը դարավ չասեմ պարտայի համայրանման մի բան, այսինքն ով ուզում ընդունվում է, գիտելիք ունի թե չունի ընդունվում, բնականաբար այդպես էլ պետք է լինի հենց բուհերի վիճակը, որ ասենք այնտեղ բարձր որակի մասնագետներ մենք եթե պատրաստում ենք, ապա շատ քիչ մեծամասամբ միջինից ավելի ցածր որակի կրթություն ենք տալիս։ 2021-2022 ուսումնական տարում Հանրապետության բուհերեր դիմել 11058 դիմորդ, ընդունվել էր 8083-ը, դուրս մնացել 2935-ը։ Պետական և ոչ պետական համալսարաններում թափուրը մնացել 15000 տեղ։ Բայց կա կարևոր մի հարց, որ իրենց տալիս են բոլոր դիմորդները։ Ինչ է տալիս ինձ այս դիպլոմը, ես ինչ կարող եմ անել, ինչպես կարող եմ շարունակել իմ ապագան երկրում։ Քանի որ Հայաստանում մեծ պահանջարկ կար բարձրագույն կրթության, նախարարությունը ըստ էության որոշեց համակարգը, այսպես ասենք, շուկայացնել եւ եթե մարդիկ ցանկանում են, թող վճարեն սովորեն։ Ու քանի որ պետական ֆինանսավորում չկար, բուհական համակարգը տրվեց շուկայի տրամաբանության, մարդը ուղակի վճարելով, հա, ստանում է իր ուզած այդ թղթի կտորը, այսինքն դիպլոմը։ Եվ այստեղ հիմա մենք ունենք բավական կեղծ, ես դա կոչեի թղթային կրթություն։ Կրթություն, որը թղթի վրա է, բայց տակը ոչինչ չկա։ Կրթության համակարգը տարերային բարեփոխումների շրջապտույտում է։ Օրենքներով, որոշումներով կրթությունը վերակենդանացնելու ջանքերը դեռևս արդյունք չեն տալիս։ Որն է պատճառը։ Խնդիրը միայն հանրակրթության մեջ չի կամ միայն բարձրագույն կրթության մեջ չի կամ միայն գիտության ոլորտներում չէ։ Ամբողջ հասարակական գործընթացները իրենց ունեցած խնդիրներով, բացերով եւ pedagogical ինստիտուտները այդ արդահայտումն ունեն։ Մենք ոչինչ չենք վերականգնել։ Խնդիրներն ավելի շոշափելի դարձան պատերազմից հետո։ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո եւ վերջի պատերազմից հետո կրթության հարցը, որակյալ կրթության հասանելիության հարցը, բարձրագույն կրթության հասանելիությունը, մագիստրոսական եւ ասպիրանտական, ինչը շատ լուրջ թեմա էր 16 թվականի պատերազմից հետո, ցույց տվեցին, որ մենք փորձում ենք գտնել հատվածային լուծումներ։ Խնդիրներին մենք ծրաբերեցինք համակարգային մոդելում։ Յուրաքանչյուր իշխանություն, յուրաքանչյուր քրթության նախարար եկավ, իր ճաշակը թելադրեց։ Կորոնավիրուսի պանդեմիան, ապա եւ 44-օրյա պատերազմը ավելի խորացրեցին կրթական, այդ թվում բուհական համակարգի ճգնաժամը։ Եղածին ավելացան նոր խնդիրներ։ Երեք հիմնական խնդիր. բարձրագույն կրթության արձագանքը պատերազմից տուժած մարդկանց, ընդ որում արձագանքը բոլոր հնարավոր մակարդակներում, ենթակառուցվածքների փոփոխությունից, որտեղ մենք կունենանք հաշմանդամություն ունեցող ուսանողներ, մինչև բովանդակության փոփոխություն։ Շատ համասարանների անգամ շենքային պայմանները հարմարեցված չեն, անկեղծ ասած, ուղղակի հաշմանդամություն ունեցող ուսանողներին ընդունելու, հա, համասարաններ կան, որոնք վերելակներ չունեն, համասարաններ կան, որոնք թեքահարթակներ չունեն, այսինքն միանշանակ համասարանների մեծ մասը գրեթե պատրաստ չէ։ Երկրորդը, բարձրագույն կրթության համակարգի արձագանքը պետության կրթական պատվերին։ Մասնագետներ, որոնք մենք կարիք ունենանք հաշվի առնելով այս պատերազմական ու անվտանգային իրողությունները։ Մենք ունենք մեծ բաց աշխատաշուկայի պահանջարկի եւ բուհի առաջարկի, հա, այստեղ եւ հմտությունների հսկայական բաց կա, եւ այսօր էլ եթե դուք տեսնեք բազմաթիվ կազմակերպություններ, հայտարարություններ մի քանի անգամ վերահրապարակում են, որովհետև չեն կարողանում գտնել համապատասխան հմտություններով ոշտված կամ ձևավորված
շրջանավարտն է։ Եվ երրորդը, բարձրագույն կրթության համակարգում ի վերջո մաքրել այն մասնագիտությունները, այն բաժինները, որոնք այսպես թե այնպես ոչ մի հետաքրքրություն կամ երկար տարիներով դիմորդներ չեն ունենում։ Կրթական ծրագրեր եւ մասնագիտություններ կան եւ լինելու են, որոնք շուկայում ժամանակակից աշխատաշուկայի տեսանկյունից այդքան պահանջարկ չունեն կամ չեն ունենալու, բայց տարածաշրջանի տեսանկյունից եւ պետության, այսպես ասեմ, անվտանգության տեսանկյունից դրանք շատ կարեւոր են եւ այդ պետական աջակցությունը այս ծրագրերին իհարկե անհրաժեշտ են։ Այնպես չէ, որ կառավարությունը չի փորձում քայլեր անել լուծելու բուհերում կրթության որակի խնդիրները, անորակ կրթության պատճառ համարելով նաև շենքային պայմանները։ Մենք ունենք այսպիսի գաղափար, որ Երևան քաղաքից բոլոր կամ եթե ոչ բոլոր առնվազն բուհերի մեծամասնությունը, քանի որ շենքերը գտնվում են կենտրոնում, այդ շենքերը հանեք վաճառքի, ձևավորված գումարներից Երևանից դուրս կառուցենք քաղաք, որը կլինի բուհական ակադեմիական քաղաք։ Մենք ունենք բովանդակություն, որի մասին մենք խոսեցինք, եւ այդ բովանդակությունը միայն փաթեթավորել գեղեցիկ ակադեմիական քաղաքով բերելու է նույն արդյունքներին։ Մենք պետք է սկզբից հասկանանք բովանդակության տեսանկյունից ինչն ենք փոփոխում, այնուհետև փորձենք դա փաթեթավորել։ Այն որ այս քանակով իհարկե համասարանները իսկապես շատ են մեր բնակչության եւ այն պահանջարկի հետ համեմատած, դա իհարկե այդպես է, բայց անգամ օպտիմիզացիան պետք է ունենա հստակ հիմքեր։ Բուհական համակարգի կայացման փորձեր նաև կառավարության ներկայացրած բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքը։ Հեղափոխական իշխանությունը գոնե բանավոր ելույթներում չափազանց կարևորում էր բուհական ինքնակառավարումը, այն էլ 100%-անոց ինքնակառավարումը։ Բոլոր բուհերը պետք է անցնեն 100% ինքնակառավարման։ Սա նշանակում է, որ բուհական ամբողջ ղեկավարությունը սկսած ռեկտորից, ավարտած մյուս պաշտոնյաներով պետք է ընտրվեն բացառապես բուհի ուսանողների և դասախոսական կազմի համընդհանուր քվեարկությամբ։ 2018-ից հետո բուհական համակարգում բարեփոխումներ անելու ցանկություններից 2021-ին արդեն քիչ բան մնաց։ Իրականում մենք չենք էլ նպաստել, որ Հայաստանում ձևավորվի այդ բուհական ինքնավարության տրամաբանությունը։ Այսինքն իրականում բուհերը այսօր չունեն ազատություն, իրենք գտնվում են կամ իշխանական խմբերի կամ տարբեր խմբակցությունների վերահսկողության տակ, ենթադրենք բուհերի խորհուրդների անդամները, եթե նախկինում 50 հոգի բուհի ներսից էր, 50 հոգի կառավարությունից, հիմա ցանկություն կա դարձնել 50+1, այսինքն որպեսզի այլևս բուհի ներսում որևէ շանս չլինի այլ ընտրանքային տեխնացուի։ Ինչպես է ստացվում, որ ամեն օր խոսում ենք բուհական ինքնավարության մասին, բայց մեր մեխանիզմները դրիվ տանում են նրան, որ այդ ինքնավարությունը հնարավորինս սահմանափակվի։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված բարձրագույն կրթության և գիտության մասին և գիծ ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 79 դեմ 36 ձեռնպահ 2 որոշումն ընդունվել է։ Օգոստոսի 5-ին, սակայն սահմանադրական դատարանը հակասահմանադրական ճանաչեց բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի բուհերի կառավարման խորհուրդների կազմավորման կարգին վերաբերող դրույթները, որոնց միջոցով ըստ կրթության փորձագետների բուհերի կառավարումը հանձնվում էր կառավարությանը։ Այստեղ տեսեք, մենք պետք է հասկանանք 2018 թվականից առաջ ինչ ունեինք և հետո ինչ ունեինք։ Մենք ունեինք կառավար հոգաբարձուների խորհուրդներ, որոնք ընտրում էին ռեկտորին։ Սակայն ըստ էության այդ ռեկտորի ընտրությունն էլ էսպես պայմանական, հա, կարելի է ասել, որովհետև ըստ էության նշանակում է ժամանակավոր պաշտոնակատար, որը այնուհետև ընտրվում էր, այսինքն կանխորոշված էր, եւ եթե մենք նայենք, մենք չենք ունեցել երբեթե ռեկտորի համար 2 կամ 3 թեկնածու դիմաց, եղել է 1 հոգի, որը անցել, այսինքն ըստ էության չի եղել։ Չենք թողնում, որ բուհերը կատարեն կրթական, մշակութային, հանրային բարիք ստեղծելու այդ ֆունկցիան, և փորձում ենք դրանք դիտել որպես անձնական հարցեր լուծելու, գումար վաստակելու, իշխելու, վերահսկողության տակ պահելու, հա, որտեվ ուսումնական հաստատությունները նաև ազդեցության լծակներ են, դրանց միջոցով դու կարողանում ես մարդկանց լայն շրջանակի վրա ազդել։
հեղափոխությունից հետո ակնկալվում էր, որ կստեղծվեր մի համակարգ անցումային մի շրջան, որտեղ որ կկարգավորվեր այդ դաշտը եւ կպատրաստեր համակարգը ընտրության, այսինքն երբ որ հոգաբարձությունների խորհուրդները ըստ էության կկատարեն իրենց ընտրությունը եւ կընտրեն ռեկտորին։ Այս անցումային շրջաններ պետք կարգավորել եւ 2018 թվականից հետո, որը այս կամ այն պատճառներով տեղի չունեցավ։ Նույն ռեկտորի պահանջները, որոնք բարձր էին ավելի, շատ բուհերում պահանջվում էր դոկտոր, պրոֆեսոր, հա, հիմա հարմարեցվում է, որպեսզի արդեն տեխնացուն, որը 5 տարվա աշխատանքային ստաժ ունի, դառնա ռեկտոր։ Եվ այն դեպքում, երբ դպրոցի տնօրեն դառնալու համար պահանջվում է 7 տարվա աշխատանքային ստաժ։ Պետությունը ինքը չունի զարգացման տեսլական։ Եթե յուրաքանչյուր նախարար կարողանում է այդ ուրեմն ուղղությունը անմիջապես փոխել, դա նշանակում է, որ մենք չունենք տեսլական։ Մեծ հաշվով մենք շատ ժամանակ չունենք իրականում, ենք արդեն շատ ժամանակ ենք բաց թողել եւ նորից փորձելով եւ սխալվելով կամ փորձելով եւ ստացվելով, այս ուղակի առանց որևիցե թվային, հա, այսպես կամ հետազոտությունների վերլուծությունների, կարծում եմ մենք ուղակի դրա ժամանակը չունենք։ Բուհական համակարգի խնդիրները մասնավորապես բուհական կրթության որակի, կառավարման, ակադեմիական ազատության եւ ազնվության բուհերի համար հավասար պայմանների եւ մրցակցային դաշտի ապահովման խնդիրները սպասում են լուծման, բայց դեռևս չունենք կարևոր հարցի պատասխանը։ Մենք չենք կարողանում կողմնորոշվել մեր կրթական համակարգի փոփոխությունը, ուր պետք է տանի մեզ։ Բուհական կրթության խնդիրները չափազանց շատ են, բուհական կրթության որակը կասկածելի, բայց միևնույն է։ Բոլորս ուզում ենք, որ մեր երեխան ընդունվի բուհ, կարևոր չի ինքն դեր մասնագետ կդառնա թե ջի դառնա, ու ավարտի, պարտադիր ավարտի, հնարավորինս միշտ նորթում ենք, որպեսզի նա քննություններին չտապալվի։